Parc Tiroce. Գիտես, մի բան է գնաս կռիվ, չի մանալով. Առաջնորդը դեդքան զորություն ունի թշնամու հանդեպ, կհաղթեք թե չէ։ Բայց մի ուրիշ բան է, որ գնում ես կռիվ ու գիտես, որ զորա որ է իր անունը։ Ամեն կապանք քանդելու, ամեն խնդիր լուծելու, ամեն, երբ որ հաղթողի կողմից ես կռվում, արդեն հաղթանակը քոնն է, մնում է կռվին մասնակցես։ Պետք չի մտածես ելքը ոնց է լինելու։ Ելքը հաղթական է, ուղղակի մասնակցի կռվին։ Ամեն, վերջում հաղթանակ է։ Ամեն, Տեր օրհնի քեզ։ Փառք Տիրոջը, այսօրվա խոսքը, որ ես ուզում եմ ձեր հետ կիսվեմ, գիտես ոնց եմ վերնագրել, սա կյանք չի, որ դու ապրում ես։ Կարող է մտքումդ ասես, բայց ես ախր ինձ լավ եմ ապրում։ Ես քեզ ասեմ, սա կյանք չի, որ դու ապրում ես։ Մեկը կարող ասի, բայց իրոք, ես ինչա, ես կյանքա, որ ես ապրում եմ։ Ճիշտ ես ասում, սա կյանք չի, որ դու ապրում ես։ Ոնց ուզում ապրես, թե լավ, թե վատ, սա կյանք չի, որ դու ապրում ես։ Դրա մասին Հիսուսն ասում, գիտես։ Ես ասում եմ իրար հետ բացենք Ղուկասի ավետարանը։ Լավ, արի Մաթեոսից սկսենք, այսօր Մաթեոսի օրն է։ Ամեն։ Արի բացենք Մաթեոսից, Մաթեոս 18-ից սկսենք։ Մաթեոս 18, 7-րդ խոսքից։ Վայ աշխարհիս գայթակղությունների համար, որովհետև պետք է, որ գայթակղությունները գան, սակայն վայ այն մարդին, որի ձեռով կգան գայթակղությունը։ Հիսուսն ասում է, ուզեք, չուզեք, գայթակղությունները գալու են, չենք կարող խուսափենք։ Բայց ասում է, վայ այն մարդուն, ով որ կօգնի գայթակղություններին գան, ոչ թե կխոչընդոտի, այլ կօգնի գայթակղություններին գալ։ Հետո շատ հետաքրքիր մի արտահայտություն է անում։ Եվ եթե քո ձեռքը կամ քո ոտքը քեզ գայթակղեցնում է, կտրի նրան և դեն գցի։ Դես Աստվածաշունչն ասում է, որ դու Աստծո խոսք, Աստծո պատկերով, Աստծո նմանությամբ ես ստեղծված։ Հիսուսն ասում է, եթե ոտդ քեզ գայթակղացնում է, պոկե գցի։ Լավ է քեզ կաղ կամ հաշմանդամ մտնել կյանքը, քան թե երկու ձեռք և երկու ոտք ունենալ և հավիտենական կրակը կցվել։ Լավ է քեզ հաշմանդամ մտնել կյանքը, քան թե հավիտենական կրակը կցվել։ Գիտես ինչ ասում Հիսուսը։ Ասում է, չկա լավ ու վատ կյանք։ Ասում է, կա կյանք ու հավիտենական կրակ։ Չկա մի քիչ լավ կյանք, մի քիչ վատ կյանք։ Երկու տարբերակ ունենք ես ու դու։ Կամ պետք է կյանքը մտնենք, կամ էլ հավիտենական կրակի մեջ գնանք։ Բայց գիտես ինչն է հետաքրքիր։ Ինքը ասում է կյանքի մեջ ապրող մարդկանց, ասում է, ավելի լավ է քեզ մի ոտով մտնես կյանքը։ Չէ՞ որ մարդը կյանքում ապրում է։ Ասում է, չէ, քեզ ավելի լավ է կյանքը մի ոտով մտնես։ Գիտես, այն ինչ որ հիմա է, սա կյանք չի, որ դու ապրում ես։ Սա նախաբանն է։ Կյանքը հետո է լինելու։ Սա հասարակ փոքր մի հատ նախաբան է։ Ուղղակի նախաբան։ Այսպիսի խորհրդային միության ժամանակ այսպիսի խոսք կար, չէ՞, այս ժուրնալն է, կինոն հետո է ալնելու։ Լսել եք։ Այսա ժուրնալն է։ Այն ինչ որ դու ապրում ես, սա կյանքը չի, սա ժուրնալն է։ Կյանքը հետո է ալնելու։ Գիտեք ինչ ասում Հիսուս, ասում է, ավելի լավ է, ինքը ընդհանրապես կարևորություն չի տալի քո նախաբանին։ Ինչ տեսք կունենաս քո նախաբանում։ Բայց մարդիկի մասին ինչ կասեն։ Կասեն ցնդած հավատացյալը։ Բա մարդիկի մասին ինչ կասեն։ Մենք հաճույքներից ենք խոսում, դու Աստծո ես խոսում։ Բա մարդիկի մասին ինչ կասեն։ Այ մարդ, էսի գիշատիչի դարա, ինչի ես այդքան հարիվ, ինչի ես այդքան միամիտ։ Հիսուսը ընդհանրապես ուշադրություն չի դարձնում, թե ոնց ես դու անցկացնելու քո նախաբանը։ Ընդհանրապես, գիտեք ինչ ասում։ Ասում է, ավելի լավ է ոտդ կդրես, մի ոտով անցկացնես նախաբանը, տես կյանքը։ Աշկդ հանես, մի աշկով անցկացնես նախաբանը,
Գիտեք ինչ, շատ պատասխանատու հայտարարություն է, գիտես ինչի, որտեղ աստվածաշունչը, եթե հին ուխտը կարդաս գրված է, աստված պատվերեց օրենքի մեջ, անդամը կտրված է, կամ անդամը լույծ է, կամ թերի անդամ ունեցողը չմտնի Եհովայի ժողովքը։ Այսինքն արատ ունեցող մարդը իմ ժողովքը չմտնի։ Աստված էր պատվիրել։ Հիսուսը ստեղ գիտեք ինչ ասում։ Եթե մի մասը քեզ խանգարում է, կտրի։ Կտրի, որովհետև կապ չունի, ոնց կասնես քո նախաբանը։ Ինչ տեսքով կասնես ես կյանքը քո նախաբանը։ Կարևորը ասում է, կարևորը կյանք մտնես։ Մի ոտով, մի ձեռով, բայց կյանք մտնես։ Այնտեղ կարևոր է։ Այստեղ քո նախաբանը, եթե անգամ քեզ ուրիշ խոսքերով ասած, եթե թարգմանենք, հա, եթե անգամ քո ոտդ կտրես ու դրա պատճառով քեզ սինագոգ չթողեն, ոնց որ Մովսեսի օրենքներ պատվիրել, Եհովայի ժողովքը չես մտնի, ավելի լավ է երկրի վրա սինագոգ չմտնես, բայց երկինք գնաս։ Հա, այնքան կարևոր է կյանքը, որ մեզ սպասում է, որ Հիսուսը մեծ կարևորություն տվեց, ասեց, մի նայի ոնց ես ապրում նախաբանդ, մի նայի ոնց ես ապրում այսօրդ, մի նայի ինչ ձգտումներ ունենաս այսօրվա մեջ, էսի կյանք չի, որ դու ապրում ես, կամ էլ սենց ասեմ, սա չի կյանքը, որ դու ապրում ես, սա չի կյանքը, սա ընդամենը փոքր, փոքր միատ նախաբանը, դրա համար ասեց, լսի, արի կարևորություն տանք, հա, արի կարևորություն տանք, նախաբանի մեջ, քո ոչ մի տեսքը, թե ինչ տեսք կունենաս։ Ես ուզում եմ ախր Արմանի եմ է ուզում հակնեմ։ Ուրիշ բան չեմ կարա, իմ աունը Արման է, պտի Արմանի հակնեմ։ Ես չեմ կարա, մարդիկ ինչ կասեն։ Հիսուս ասաց, չէ, ավելի լավ Ֆիրդուսից առնես շորդ, հա, երևանցիները կհասկանան։ Ավելի լավ ընդեղից շորդ առնես, բայց կյանքը կյանքում անցկացնես։ Նախաբանը իրական չի ինչով կանցնես, ճղված շորերով, վիրավորված, ինձ կոպտեցին, ինձ չհասկացան, կարևոր չի, ինչ տեսք ունենաս նախաբանում, մի ոտ, մի աչք, կարևորն էն է, որ հավիտենական կյանքը մտնես, ամեն։ Փառք Տիրոջ է, հաջորդ գլխի մեջ գիտեք ինչ ասում, Մատթեոս 19-րդ գլուխ, 16-րդ խոսքում, Եվ ահա մեկը եկավ նրա մոտ եւ ասեց. «Բարի վարդապետ, ի՞նչ բարի գործ գործեմ, որ հավիտենական կյանք ունենամ»։ Հիսուսին մոտենում է, այս պատմությունը դուք գիտեք, որ այստեղ շատ հարուստ էր, Հիսուսին մոտենում է, հարց է տալիս, հետո շատ փող ուներ, թողում գնում է։ Գիտեք ի՞նչն է հետաքրքիր։ Մեկն է մոտենում Հիսուսին, ով որ կյանք է անում, հարուստ երիտասարդ է։ Հարուստ երիտասարդ նշանակում է մարդկային չափանիշներով կյանք անող տղա, հա, մոտենում է Հիսուսին, ասում է, լսի, բարի վարդապետ, ինչ անեմ, որ կյանքը ժառանգեմ։ Մարդ, ով որ կյանքը անում, հասկանում է, որ սա չի կյանքը, որ ինքը ապրում է, սա անցողիկ մի բան է, ասում է, լսի, Հիսուս, ինչ անեմ, որ կյանք մտնեմ։ Գիտես ինչ է պատասխանում Հիսուսը, նախ ասում են, ինչ բարի ասեցիր, բացի Աստուծ բարին չկա։ Հետո էլ մի հետաքրքիր բան ասում, իսկ թե որ կամենում ես կյանքը մտնել, պատվիրանները պահի։ Եթե կամենում ես կյանքը մտնել, պատվիրանները պահի։ Ուրիշ խոսքերով ասած, հիմա դու նախաբանում ես, եթե մտնես, նշանակում է հələ մեջը չես։ Ասում եթե կամենում ես կյանքը մտնես, պատվիրանները պահի։ Հիմա քո նախաբանն է, այս նախաբանում պիտի սովորես նենց ապրես, որ կյանքը մտնես։ Մի 10 տարի առաջ Շվեդիան, գիտեք, ինքը բացի որ ուղղակի երկիր է, ինքը նաև արքայական տոհմով երկիր է, այսինքն ինքը թագավորել ունի, հա, ընտանիք թագավորական կա, եվրոպական շատ երկրներում, Անգլիայում կա, գիտեք, Իսպանիայում կա, Ավստրիայում կա, շատ երկրներում թագավորներ կան։ Թագավորներ, թագուհիներ մինչև այսօր։ Իրանք միգուցե պրեզիդենտի քաղաքականությունով չեն զբաղվում, բայց երկիրը իրանց հարգում է որպես թագավոր, պատվում են որպես թագավոր։ Եվ գիտեք, Շվեդիայում թագավորի աղջիկը, արքայա դուստրը, հա, գնում էր ֆիտնեսի պարապմունքների։ Ունենց եղա, որ սիրահարվեց իր ուսուցչի վրա։
ուսուցչին ավելի գրական, հա? Արքայադուստրը սիրարվեց ուսուցչին։ Ու գիտեք ինչ ասեցին։ Իր հայրը կանչեց, ասեց, աղջիկ ջան, ես 21-րդ դարի մարդ եմ, ես հասկանում եմ, որ դու իրան սիրում ես, բայց որպեսի ինքը մտնի մեր արքայական կյանքի մեջ, իրան նախաբան ա պետք։ Ինքը հասարակ ֆիթնեսի տրեյները, մարզիչը։ Գիտեք, 5-6 տարի այդ տղային սովորացնում էին ոնց ա պետք ապրել արքայավայել։ 5-6 տարի իրան սովորացնում էին դանակը որտեղից վերցնես, պատարագաղը որտեղից վերցնես, բարևելուց ինչ ժեստեր անես։ 6 տարի հետո նոր ամուսնությունը եղավ։ 6 տարի իրան սովորացնում էին։ Ինքը նախաբանի մեջ էր, որ հետո մտնի իր կյանքը։ Իրան ժամանակ տվեցին նախաբանի մեջ։ Ասեցին, «Ստեղ աշխատի, որ ընդեղ վայելես»։ Շատ քրիստոնյաներ գիտես ինչ են ուզում անեն։ «Ստեղ վայելեն, որ ընդեղ վայելեն»։ Ստեղ մի հատ լավ վայելեմ կյանքը, որ գնամ ընդեղ, բան անեմ, համեմատական դնեմ, տնամ, որտե ինչքանով էր լավ։ Այդ դրախտում մենակ լավ չէր, որ ընդեղ չգիտեմ, չէի կարա ձուկ բռնել, հենց ասում էի ձուկը հայտնվում էր ձեռքումս։ Աստեղ լավ էր էլի, բռնում էինք, ինտրիգա կար, մեկ փախնում էր, ընդ չէր փախնում, հենց ուզում էի իմներ։ Շատ քրիստոնյաներ տենց էլ ապրում են։ Ուզում են համստե փորձեն կյանքը, այդ արհեստական, համ էլ ընդեղ կյանքը վայելեն։ Աստեղ դնում են բարձունքներ ու ամեն գնով փորձում են հասնել։ Բայց այս չի կյանքը, որ դու վայելում ես, սա աշխատանքն է։ Սա այնտեղն է, որտեղ դու պետք է աշխատես։ Նախաբանը մեր աշխատավայրն է, հասկանում ես։ Նախաբանը այնտեղն է, որտեղ մենք այն դաշտն է, որտեղ պետք է աշխատենք։ Սա դաշտ է։ Սա կյանք չի, որ դու ապրում ես։ Սա դաշտ է, որում դու աշխատում ես։ Դրանք լրիվ տարբեր բաներ են։ Գիտես, խիշատ քրիստոնյաներ սառած են, չեն վկայում Աստծո մասին, չեն աղոթում, չեն կարդում, բարի գործեր չեն անում։ Որովհետև Սատանանի անց խապել է, որ սա է կյանքը, որ դու ապրում ես։ Պետք է հասցնես այս կյանքում, հասնես այս կյանքի բարձունքներին։ Մեզ ընդդեմի բարձունքներն է պետք, ոչ թե ստեղի։ Ամեն։ Մեզ երկնքի բարձունքն է պետք։ Սա մեր աշխատավայրն է։ Պատկերացնում ես։ Դու գնում ես աշխատանքի։ Տանը հարցում են, ուր ես գնում աշխատանքի։ Ինչի՞։ Որ վայելեմ։ Ինչու՞ մեկ աշխատանքը վայելում է։ Աշխատանքը աշխատում են, չեն վայելում։ Վայելում են հանգիստը։ Դու այսօր աշխատանքի մեջ ես։ Ես ու դու այսօր աշխատանքի մեջ ենք։ Այս կյանք չի, որ մենք ապրում ենք։ Սա աշխատանք է, որ մենք անում ենք։ Կյանքը ընդ է ալնելու։ Ու ընդեղի կյանքը կախված է այսօրվա մեր աշխատանքից։ Այսօրվա մեր աշխատանքից է կախված մեր ընդեղի կյանքը։ Ամեն։ Չենք կարա այսօր ասենք, ստեղ վայելենք ու գնանք երկինք ասենք, դե ես արդեն վայելելու սովոր եմ, տվեք մի քիչ երկինքը վայելեմ։ Լուրջ եմ ասում, գիտեք ես ինչ կյանք եմ արել։ Այնքան բաներից եմ տեղյակ, թողեք մի քիչ ստեղ վայելեմ։ Հովանես 3-րդ գլուխ 36 խոսքը կարդամ։ Որդուն հավատացողը հավիտենական կյանք ունի, իսկ որդուն չհնազանդվողը կյանք չի տեսնի, այլ Աստծո բարկությունը մնում է նրա վրա։ Գիտեք ինչ է գրած տեղ։ Որդուն չհնազանդողը կյանք չի տեսնի։ Աշխարհիկները սենց խոսք ունեն, չէ՞։ Նենց կյանք է բանում, վայելում եմ կյանքս։ Աստվածաշունչն ասում է, որ որդուն չի հնազանդում, կյանք չի տեսնի։ Որովհետև այն ինչ, որ ինքը վայելում է, այդ կյանքը չի։ Այդ չի կյանքը։ Կյանքը լրիվ ուրիշ բան է։ Եթե ամեն մեկս 10 րոպեում երկնքում հայտնվի, 10 րոպե։ Ուղղակի 10 րոպեով, բանը, հիմա գիտեք, չէ, ասենք կամաց-կամաց աշխարհը փորձում է 10 րոպեով երկնքում հայտնվի։ Հիմա արդեն կոսմիչեսկի տուրիստներ էլ կան, չէ՞, որ գումար են մուծում, կոսմոս են թռնում, հա, տիեզերք են գնում հանգստանալու մի քանի օրով։ Կամաց-կամաց մտածում են, ինչքան բարձր գնան, կարող աստծուն տենան, չի կարա տենց լինի։ Բայց եթե ես ու դու ամեն մեկս 10 րոպեով հոգևոր տուրիստի նման հայտնվենք երկնքում, 10 րոպե կյանք անենք, հա, երկնքում։ Գիտես, որ գանք առաջին ինչ ենք ասելու բոլորին։ Սա կյանք չի, որ դու ապրում ես։ Սա կյանք չի, որ դու ապրում ես, որտեղ կյանքը ընդեղ է։ Կյանքը ընդեղ է։
Այնտեղ լրիվ ուրիշ կյանք է պատրաստած։ Դես աշխարհը չի հասկանում։ Աշխարհի համար կյանքը ստեղ է։ Աշխարհիկները գրեթե չեն մտածում։ Այսօր ինչ ունեմ, էդ է։ Այսօր ինչի հասնեմ, էդ է, վաղը մեռնել կա, լսել եք, չէ՞։ Կերխմի քեֆարա, այ բալա, ինչի է տեվի տեսանք, եւ վաղը մեռնել կա։ Գիտես ինչքան քրիստոնյաներ են նույնը ասում։ Ես էլ հասցնեմ, ենի հասցնեմ, են էլ հասցնեմ, մի հատ էլ թորներիս ապահովեմ, բա թորներիս համար մարդը մի հատ տուն չդնեմ, նոր հանգիստ գնամ երկինք, գնամ երկինք, կանգնեմ դարպասների առաջ, ասեն ինչ ունես, ասեմ դե այնտեղ երկրի վրա ահագին գործ եմ արել երեխեքիս համար, երկնքի համար ինչ ունես, չհասցրեցի, կարճ էր կյանքս, մենք էլ չհասցրեցինք անունդ գրենք, ժամանակը կարճ էր, քո կյանքի։ Գիտես աշխարհիկներն ասում են, քանի ապրում ենք, պիտի կյանք անենք։ Ու այդ մտել է մեր մեջ, մենք հերոստատեսությունը մեզ հա ուտացնում է դա։ Ինտերնետը դա մեզ տալիս է, որ այդտես կյանքը ոնց է ալնում, նա այդտես աստղերը ոնց են հանգստանում, նա այդտես այս ինչները ոնց են ապրում, ինչ մեքենաներ են քշում։ Եթե այսօր ամբողջ բոլոր քրիստոնյա տղամարդկանց հեռախոսները հավաքենք, չէ՞, ու ստուգենք մեջը, երևի մի տոկոսի մոտ աստվածաշունչը կլնի, բայց 99 տոկոսի մոտ հաստատ լիքը սիրուն մեքենաների նկարներ կլնի, որ քաշել են, նայել են, խոսած են, այս ռայնց արժի քշել։ Սա կյանք չի, որ դու ապրում ես, ավել լավա զապարոժեցով, բայց գնաս դեպի կյանքը։ Ամեն։ Շատ քրիստոներ ասում են ինձ, մի հատ լավ մերսեդես լնի, ես ձեզ պատմել եմ, չէ, մի անգամ ինձ լավ մեքենայի նորոգնել ընկերս եկավ մեր տուն, գիշեր էր, կանչեցի, եկավ նստեց մեքենայի մեջ, ասեց, չէր իմանում, ասի, արի, սյուրպրիզ ունեմ, եկավ նստեց, անսպասելի, մեջ բոլորը լույսեր, կնոպկաներ, ասեց, իհարկե կատարկով, բացեց գործ սրա խաթր արժի, որ Հիսուսը մի քիչ ուշ կա, մի քիչ քշենք, էլի, Հիսուսը մի քիչ ուշ կա, ասի, սա կյանք չի, որ դու ապրում ես, այդ մեքենան էլ մեքենա չի, որ դու վարում ես, հա՞, երկնքում լրիվ ուրիշ բան եմ սպասում։ Այդ աշխարհիկներն են դրանով չափում։ Աշխարհիկներն են մտածում, այսա քշեմ, այս տունը ունենամ։ Գիտես ինչա գրած Սաղմոս 17-ում։ Հենց աշխարհիկների մասին։ Սաղմոս 17, 14-15 խոսքերը։ Քո ձեռքով ով տեր, ապրեցրու մարդկանցից, այս աշխարհի մարդկանցից, որ նրանց բաժինը այս կյանքում է։ Գիտեք ինչ ասում Դավիթը։ Ասում է, ապրեցրու ինձ այս աշխարհի մարդկանցից, ում բաժին այս կյանքում է։ Այնտեղ կյանք չունեն իրանք։ Իրանց բաժինը ասում է այս կյանքում է։ Ինչ հասցրեցին, հասցրեցին։ Ասում է, ապրեցրու, որովհետև իրանց բաժինը իրանց այս կյանքում է։ Հետո գիտեք ինչ հետաքրքիր խոսքեր ասում։ Որ նրանց բաժին այս կյանքում է եւ լսնում ես նրանց փորը քո գանձերով, որ նրանց որդիներն էլ կշտացած են եւ մնացածը թողում են իրենց երեխաներին։ Բայց ես արդարությունով կնստեմ քո, կտեսնեմ քո երեսը, եւ երբ որ արթնանամ, կկշտանամ քո նմանությունովը։ Սա շատ հզոր խոսքեր է, գիտեք։ Շատ հզոր։ Գիտեք ինչ ասում Դավիթը։ Դավիթը ասում է, լսի, Տեր ասում է, դու այսօրվա իրանց հարստությունը որ ունեն, աշխարհիկները այս կյանքում են ապրում, մաքսիմումը որ կարան անեն, տենց էլ գրած է, գիտես, գրած է, իրանք ամենաշատ իրանց ժառանգությունը թողեն իրանց երեխեքին, բայց ես ու դու գիտես ինչ արտոնություն ունենք, մենք մեր ունեցվածքը երկնքում ենք հավաքում, աշխարհիկը երկնքում ունեցված չի կարա հավաքի, բայց աստվածաշունչն ասում է, մենք մեր ունեցվածքը երկնքում ենք հավաքում, մեր ունեցվածքը մեզից առաջ գնում է երկինք։ Աշխարհիկը ինչ ուզում է հավաքի, աշխարհի ամենահարուստ մարդն էլ դատարկ է գնում այս կյանքից։ Առանց ոչ մի բանի։ Ես ինքս պեղումների շատ եմ մասնակցել։ Գիտես, հարուստները, որ գնում էին, նեկրոպոլները, որ բացում ես, 3-4000 տարվա նեկրոպոլները, որ բացում ես, գիտես ինչա, կողքի դրած բաներից հողարկավորության, իմանում ես այդ մարդը ինչքան է հարուստ եղել, ինչքան են իր հետ հույսները դրել, որ հարուստ բաներ դնեն, որ այն աշխարհում հարուստ մտնի։ Ոսկեղեն են դնում հետը, զենքեր են դնում, որ այն աշխարհ դատարկ չմտնի, ոչ մի բան չի տանելու հետը։ Ինքը
դատար կա գնալու, ուզում ես կճուճով ոսկի դիր հետը, ինքը դատար կա գնում, բայց ես ու դու արտոնություն ունենք, մենք կարանք հավաքենք ընդեղ, որ կյանք մտնենք, ամոթով չմտնենք, կյանք մտնենք, իհարկե տունել չունեմ, բայց մեծ հույսեր էի կապե, գոնե մի հատ քար ուղարկել ես երկինք, որ տուն սարքեին ռեշտակները, մի հատ բան արել ես երկինք շպրտես, այս են զոհաբերության դույլը անցավ, մի բան կցեցիր երկինք, այս էլ են տան մուտքի դուրը թո ոսկու ծլնի, այս 1000 ռուբլին կցում եմ, որ մուտքիս դուրը ոսկու ծլնի, երկնային բազմապատկում ուրի սիստեմով աշխատում, դու մեկը անում ես, միլիոնը ստանում ես, բայց գիտեք ինչ աստեղ գրված, որ նրանց որդիներն էլ կշտացած են և մնացածը թողում են իրանց երեխաներին, բայց ես արդարությունով կտեսնեմ քո երեսը և եվ որ արդնանամ, կկշտանամ քո նմանությունով։ Գիտես ինչ հզոր խոսքերա, կկշտանամ քո նմանությունով, արդնանում ես, հայտնվում ես երկնքում, ու տեսնում ես ինչքան ես դու նմանվել Հիսուսին, ու դու էլ ես զարմանում, ոնց, Տեր Աստված, ուրեմ, եսքան ես քեզ մոտեցել եմ, ասմա ես կարտնանամ ու կնմանվեմ քեզ, եվ որ աշկերս կբացեմ արդեն, իրանք կմերնեն կգնան ասմա, իրանք ոչ իբան չունեն, իրանք իրանց ունեսվածքը թողելուն իրանց երեխեքին, գրացա երեխաները կկշտանան, ունեսվածքը կթողեն իրանց ժառանգներին, բայց ես եվ որ արտնանամ, իրանք չեն արտնանալ, իրանք գնալու են կորեն ասմա, բայց երբ որ ես արտնանամ, կշտանալու եմ քո նմանությունով, արտնանալու եմ տենամ ինչքան եմ քեզ նմանվել Տեր, ամեն, այս է քրիստոնյայի ժառանգությունը, ամեն, սա դաշտ է, որ մենք աշխատում ենք, սա կյանք չի, որ մենք ապրում ենք, գիտես այդ ինչի անման, պատկերացրու քեզ մի օր ժամանակ են տվել, այս մի օրն է ամբողջ կյանքումդ, քեզ մի օր ժամանակ են տվել, դիմացդ անծայրած իր դաշտա, անծայրած իր դաշտա, քեզ մի օր ժամանակ են տվել, մի հատ բահ են տվել, բահ, մի հատ, օգնական չունես, հույսդ օգնականների վրա մի դիր, պատկերացրու քեզ մի հատ բահ են տվել, մի օր ժամանակ են տվել ու ասում են, այստեղ հազարավոր, 100 հազարավոր ծառներ են, ամեն մի ծառը տարբեր է մյուսից, ամեն մի ծառը տարբեր է մյուսից, ու ամեն մեկի պտուղը ֆանտաստիկ է, երբեք չես կերել այդ պտուղից, ոչ մի անգամ դաժե չես էլ տեսել այդ ձևի պտուղ, բոլոր ծառերը քո տրամադրության տակ են, բայց ունես 24 ժամ, 24 ժամվա մեջ այս ծառերը հավիտյան պտուղ են տալիս, առավոտից իրիկուն միշտ պտուղ են տալիս, քեզ տալիս են 24 ժամ ժամանակ, քանի հատ ծառ տնգես այդ 24 ժամում, հավիտյան իրանց պտուղներից ուտելու ես, ինչ կարծիք ես, կքնես այդ 24 ժամվա մեջ, կնստես հանգստանալու, ընգնելու էլ գործ կանես, որ ուժասպար ընգնես էլի մեկը կվերկնանք, կսես մի ծառ ավել տնգեմ, սրա պտուղը լրիվ ուրիշ կլնի, ես էլ փորձեմ, ճիշտ է, եթե 24 ժամ ժամանակ ունենաս, լսի ես քո կյանքը այդ 24 ժամն է, ես կյանքը, որ ես ու դու ապրում ենք, այդ 24 ժամն է, այդ ծառերը իսկականից կան երկնքում, այդ հավիտենականության մեջ քո արած աշխատանքն է, որ այսօր պետք է տնկես, ամեն տնկածիդ համար ընդ է հավիտյան ուտելու ես, հավիտյան օգտվելու ես այդ ծառերից, ու ամեն մեկը մյուսից տարբեր է լինելու, ընդեղիդ քո վայելքը մեկը մյուսից տարբեր է լինելու, քեզ մենակ մնում է գիտես ինչ անես, աշխատես աշխատանքի ժամին, ոչ թե վայելես, որտև սա չի կյանքը, որ դու ապրում ես, սա դաշտն է, որում աշխատում ես, ամեն, քրիստոնյան չպետի լինի այս կյանքը վայելող, ձերի հետ երկնքին սպասող, դե հիմա գիտեմ, ես ապաշխարել եմ, Հիսուսը ինձ փրկել է, ոնց լինի կհասնեմ երկինք, սա քրիստոնյայի ճակատագիր չի, ես վերջում կարդալու եմ մի հատ կարևոր տեղ այս հարցի շուրջը, դե հիմա ի՞նչ է եղել, շաբաթ օրը գնում գալիս եմ էլի եկեղեցի, սա քրիստոնյայինը չի, Հիսուսն ասում էր տալը վերջ, ավելի լավ է քան թե վերցնելը, շաբաթ օրը դու գալիս ես, վերցնում ես քո համար խոսք, վերցնում ես քո համար ինչ-որ մի հաղթանակ քո իրավիճակների համար,
Միգուցե աղոթում ենք քո համար բժշկությունը տես վերցնում, շաբաթ օրը գալիս ես վերցնելու, բայց 6 օր պետք է գնաս տալու, 10-ն խոսքը որ վերցրեցիր, ինչ-որ մեկին մի լավություն անես, ինչ-որ մեկին բարձրացնես, աշխատես, որ մտնես հանգիստը։ Հիշում եք Հիսուսն ինչ ասեց, ասեց, սոված էի ծարավի չեկակ, չայցելեցիք բանտում, ուտելիք չտվեցիք, դրա համար գնացեք կրակը, մյուսներին ասմա որովհետև տվեցիք, ուրիշ խոսքերով ասած աշխատեցիք, ասմա մտեք իմ հանգիստը, հանգիստը, գիտես հանգիստը մոտենում է Աստծո, Աստված 6000 տարի արդեն փրկության ծրագրի վրա աշխատում է, մոտեցել է հոբելյանական 7-րդ օրը, հանգստի օրը տիրոջ մոտեցել է, ժամանակն է մենք սթափենք, հասկանում ես, մենք մտածենք, որ Տեր Աստված, էլ ինչ անեմ քո համար, ինչ եմ ընկել ես ունային բաների հետևից, բա առաստաղիս այդ ջահի կողքի այդ օղակը ոսկե ջրա չլնի, սիրում եմ, որ փայլում է, երկնքում վերևը չի, գետինն է ոսկե ջրած, ոսկի է, ոսկե ջրած էլ չի, որով քայլելու ես Աստծո խոսքն ասում է ոսկու, երկնքի ասֆալտը խի ես պատալոգից այդ կախում, ու մտածում, թե ոնց անեմ ոսկե ջրեմ, հա, ինչի, ես ճիշտ հասկացի ինձ, ես ինքս սիրում եմ, որ ամենին սիրունը, սիրում եմ, որ ամեն ինչը սիրունը, հաճելի է, ճիշտ է, դիզայնով ճիշտ է, բայց դա չի մեր կյանքի նպատակը, դա չի կյանքը, որը մենք պետք է ապրենք, սա դաշտ է, որում աշխատում ես, ամեն, սա կյանք չի, որ դու ապրում ես, գիտես Ադամը մտածում էր, թե ինքը կյանք է ապրում, մի անգամ Աստված եկավ, ասեց, հիշում եք երկրորդ գլխում, Ադամը իրան թվում էր, թե ինքը կյանքի մեջ է, Աստված եկավ, ասեց մի րոպե, երկրորդ գլխում նախ 9-րդ խոսքում ասում է, որ Աստված պարտեզի մեջտեղը կյանքի ծառը դրեց, հետո 3-րդ գլխի վերջում, երբ որ Ադամը արդեն սխալ էր թույլ տվել, գիտեք ինչ է ասում Աստված, եւ Տեր Աստված ասեց, ահա Ադամը եղավ մեզնից մեկը, որ բարին ու չարը գիտի, հիմա միգուցե իր ձեռքը մեկնի եւ կյանքի ծառից էլ առնի ու ուտի եւ հավիտյան ապրի, ուստի Տեր Աստված հանեց նրան Եդեմի պարտեզից, որ երկիրը գործի որտեղից, որ առնված էր, արտաքսեց Ադամին Եդեմի պարտեզի դիմացի կողմից, դրեց քերովբեներին եւ ամեն կողմ դարձող բոցեղեն սուրը կյանքի ծառի ճանապարհը պահելու համար։ Դե ի՞նչն է հետաքրքիր, Ադամը մտածում էր, վերջ, ես կյանք եմ անում, Աստված ասեց, չէ, դու կյանքին ծանոթ չես, ես կյանքը քեզնից կպահեմ դաժե, անգամ սուր, համ քերովբեներ կանգնացրեց, համ էլ 4 կողմ ֆրացող սուր, հրեղեն, որ հանկարծ Ադամը կյանքի ծառին չկպնի, իսկ Ադամը մտածում էր ինքը կյանքը անում, չէ, սա կյանք չի, որ մենք ապրում ենք, սա չի կյանքը, գիտես ինչ է գրված, ես էստեղ ուզում եմ անպայման կարդամ, արի բացենք իրար այդ Հովանես 4-րդ գլուխը, 35-36 խոսքերը, միտե դուք չեք ասում, թե դեռ 4 ամիս կա, և հունցքը կգա, ահա ես ասում եմ ձեզ, բարձացրեք ձեր աչքերը և տեսեք արտերը, որ սպիտակել են և արդեն հունձը հասել է, և հնձողը վարձի առնում, և հավիտենական կյանքի մեջ պտուղ ժողովում, որ սերմողը և հնձողը իրար հետ ուրախանան։ Գիտեք ինչ է ասում Աստվածաշունչը։ Հիսուսն ասում է, լսեք, դուք աշակերտներին ասում, ասում է, ես այն չաշխատող ծույլ երեխեք են ելնում, որ ասում են, ա, դելը շուտա, պապ, դե լավ էլի, կանենք էլի ես երկու օրը, այդքան կարևոր չի, այդքան վրազ է, պապ, ասում է, ոնց եք դուք ասում, հլը շուտա, հլը մի հատ աշկեն հետ բարձրացրեք նայեք, հունցքը հասել է, հետո ասում է, ժամանակն է, որ հնձողն ու ծերմողը իրար հետ հունցքը անեն ու հավիտենական կյանքի մեջ վայելեն, գիտես որնա իմ քո սկյուռիկի տարբերությունը, ուզում ես իմանաս, ես ու դու ինչով ենք տարբերվում սկյուռիկից, մեզ մի հատ տարբերություն կա, սկյուռիկը գիտեք ինչ է անում, սկյուռիկը հավաքում է պոպոքները, ընկույզները, դարսում է իր փչակի մեջ,
գիտես ինչի համար, որ ձմեռը ուտի, գարունը էլի սկսի հավաքել մինչև աշուն, որ ձմեռը ուտի, այնքան վատ է, որ շատ մարդիկ սկյուռիկի նման են իրանց պահում, հավաքեմ, ուտեմ, գիտես որն է մեր տարբերությունը սկյուռիկից, մենք ձմեռ համար չենք խաղում, մենք ամբողջ կյանքում հավաքում ենք երկնքում, որ հավիտյան վայելենք, ամեն, մերը սենց չի, վայ մի բանի էլ հասնեմ, վայ ես գումարը դզեմ, այնքան եմ լսել քրիստոնյաներին ասում, մի քիչ փող եմ դզել կողքի հետ, մարդ ես, հիվանդություն ա, բանա, սկյուռիկի կյանք է այդ, բա հիմա թաղման փող չունենամ, սկյուռիկի կյանք է, սա կյանք չի, որ մենք ապրում ենք, կյանքը ընդեղ է, ամեն, կապ չունի դու ինչ ես անում, այդ ամեն ինչը պետի ընդեղ գնա, ինչ անում ես ստեղ, պետի ընդեղ պտուղ բերի, ամեն, ես չի նշանակում, որ թողեմ իմ աշխատանքը, թողեմ իմ, չէ, մի նայի ես կյանքին որպես բարձունք, մի նայի ես կյանքին ու ասա, այս սրան էլ հասնեմ, այս մի բանին էլ հասնեմ, արդեն ես կայացած մարդ եմ, այդ աշխարհն ա տենց համարում կայացած մարդուն, կայացած քրիստոնյան գիտես ով ա, ուզում ես իմանաս ով ա կայացած քրիստոնյան, կայացած քրիստոնյան են քրիստոնյան չի, որ եկեղեցում իրան բոլորը ճանաչում են, կայացած քրիստոնյան են քրիստոնյան չի, որ բեմից քաղցր խոսքեր է ասում, կայացած քրիստոնյան են քրիստոնյան, ում երկինքը ճանաչում ա, ում դևերը ճանաչում են, այդ է կայացած քրիստոնյա է, հիշում եք ինչ ասեց դևը, երբ որ հարցակվեց քահանայապետի որդիների վրա, քահանայապետի որդիները էին, բոլորը ճանաչում էին ոնց որ թե Աստծուն, ասացին են Պողոսի անունով, են Հիսուսի անունով, որ Պողոսը քարոզումա դուս արի, գիտեք ինչ ասեց, հիշում եք ինչ ասեց դևը, Հիսուսին ճանաչում եմ, Պողոսին էլ գիտեմ, այդ Պողոսը կայացած քրիստոնյա էր, ասես Պողոսին է գիտեմ, բա դուք ով եք, չեմ ճանաչում, այ մարդո զորով չի, ով եք, դուք որ եկել եք ինձ հրամաններ եք տալի, Հիսուսին ճանաչում եմ, Պողոսին էլ գիտեմ, այ կայացած քրիստոնյան դա է, նես պետի ապրենք, որ իրանք ասեն, հայ իրան էլ գիտեմ, Աշոտին էլ գիտեմ, Արսենին էլ գիտեմ, վայ, Մարինեից փախնում եմ, Արմինեին ճանաչում եմ, կանոնը մի դուր, հրեշտակներն ասեն, Արմինեին գիտենք, Կարենին շատ լավ գիտենք, ովա, Կարեն, հելի միատ նենք ցուցակներում կա, հա, բա ոնց ա չենք ճանաչում, հա, երևի նեց մի անգամ պրոստը, համոզրեն ապաշխարության աղոտքը արե, ու վերջ, ուրիշ անգամ մեր մոտ չի նկատվել, ինենց պիտի ապրենք, որ աննկատ չլնենք, հա, հոգևոր աշխարհի համար, ոչ միայն երկնքի համար, դժողքի համար էլ աննկատ չլնենք, որ հա իրանց պրոբլեմ սարկենք, որ հենց անունդ լսեն ասեն էլ եկավ, տղեք բռնվեք, ես մի բան կանի, ամեն, հայտնություն երկրորդ գլուխ, 7-րդ խոսք, ով որ ականջ ունի թող լսի, ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին, ով որ հաղթում է, նրան կյանքի ծառից ուտել կտամ, որ Աստծո դրախտի մեջ է, հիշում եք ինչի մասին ախոսում, մենք նոր կարդացինք, հա, Ադամի մասին, պարզվում է դրախտը մինչև հիմա կա, հա, այդ կյանքի ծառն էլ մինչև հիմա աճում է, դեր աճելու է, գրած է, ով որ հաղթում է, իրան կյանքի ծառից ուտել կտամ, որ դրախտում է, մենք մտածում ենք, գիտեք ես որ սաղ աշխարհ են գած ինչ համ անգալի, գիտեք ինչ համ անգալիս, դրախտը, հնագետներ են գած դրախտ են մանգալիս, այս մասում է եղել, դեմ Եփրատ, Տիգրիս, ստե մի տեղ այլի, արեք մանգանք, կարողա ծառների քոքեր գտնենք, մեծ ծառեր են եղել,
աշխարհը ինքս դրախտն է մանգալի, պարզվում է դրախտը Աստծո մոտ է։ Գրած Աստծո դրախտում է ծառը կյանքի։ Դրախտը ծառներով հանդերձ Աստծո մոտ է պարզվում։ Մենք ինքս դրախտ ենք մանգալի երկրի վրա։ Աստված վերցրել է դրախտը։ Բայց նկատեցիր, այնտեղ կյանքի ծառը Աստված չվերացրեց։ Կյանքի ծառը ոչ վերացրեց, ոչ էլ դրախտից հանեց տարավ իր մոտ տնկեց։ Գրված է ուղղակի պաշտպանություն դրեց 4 կոմը, որ ամեն մարդ չկարանա ուտի։ Ստեղ ասում է, ով որ հաղթում է, կյանքի ծառից կտամ ուտել, որը որ դրախտում է։ Հայտնություն 22։ 14 խոսքը կկարդամ։ Երանելի են նրա պատվիրանները պահողները, որ նրանցը կլնի իշխանությունը կյանքի ծառի վրա։ Եվ քաղաքի դռնով ներս կմտնեն։ Որ նրանց իշխանություն կունենան կյանքի ծառի վրա։ Դու պատկերացնում ես ինչ է նշանակում, դու ունես իշխանություն կյանքի ծառի վրա։ Ինչքան ուզում ես, այնքան էլ ուտում ես։ Ինչքան ուզում ես, այնքան էլ ուտում ես։ Հետո էլ ասում է, իրանք քաղաքի դռնով ներս կմտնեն։ Գիտես ինչ նշանակում մարդ, որ դռնով է ներս մտնում։ Առաջներում քաղաքը գիտեք ոնց էր, ուներ գլխավոր դռներ, որով մարդիկ ներս էին մտնում։ Ընդհանրապես հաղթական դռներ, տրիումֆալնի արկաներ էին սարքում, գիտեք։ Այսպիսի արկաներ էին սարքում, երբ որ հաղթանակ էր լինում ինչ-որ, դրա հիշատակին արկա էին սարքում, որ դրա մեջով մտնեն մարդիկ դուրս գան, որպես հաղթանակի սիմվոլ։ Իսկ գիտեք, ով դռնով ներս չի մտնում, ով որ ամանչում է, ով որ պարզ ճակատով չի կարա ներս մտնի, ով որ ասում է, այ մարդ ինչ տենան, մենակ ճանաչեմ, որ ես եմ, շուտ հասնեմ տուն։ Ասում է, ով որ հաղթում է, քաղաքի դռնով ներս մտնել կտամ։ Ով որ հաղթում է, պարզ ճակատով կգա։ Ամեն։ Կգա կմտնի կյանքը, որովհետև այն ինչ որ դու հիմա ապրում ես, դա կյանքը չի։ Սատանան մեզ փորձում է միշտ խափի, ասում է, «Էսա։ Ինչ հասցրեցիր, հասցրեցիր»։ Բա միած սրանից էլ չփորձես։ Իմ տատին էր միշտ ասում։ Մեծ կիներ։ Հենց մի նոր բան էր լինում, ասում էր, «Բալա, դու միած փորձեմ»։ Մարդ ես, կմեռնեմ, չեմ փորձի։ Դու միած էլ դրանից փորձեմ։ Հենց նոր բան էր լինում, ուզում էր անպայման միած փորձեր։ Ես հասկանում եմ, ինչ էր ուզում փորձեր։ Որտեղ գիտեր, գնալու է, սրահամնել տեսնի։ Բայց գիտես ինչն է վատը, որ Սատանան կարողանում է մեզ խափի հետ նույնով։ Ասում է, բա ես մի բանից էլ չփորձես, բա ես մի հաճույքն էլ չփորձես, բա ես մի երկրում էլ ամառը ընտանիքովը չհանգստանաս, 2 տարի էլ դրա համար աշխատի, ոչինչ։ Բա ես մեքենան չքշես, բա դու ինքնաթիռ չնստես, սեփական, ու դու հա վազքի մեջ ես, դու հա վազքի մեջ ես, որովհետև քեզ հա թվում ա, ինչ-որ մի բանից հետ ես մնացել։ Միակ բանը, որից մենք կարանք հետ մնանք, այդ Աստվածաշունչն է, եթե չենք կարդում։ Այդտեղից կարանք հետ մնանք, մնացածից էական չի։ Ես ծառայության սկզբում ասեցի, Հիսուսին ընդհանրապես չէր հետաքրքրում քո տեսքը ֆիզիկական այս նախաբանի մեջ։ Ասում ես, ուզում ես կաղ եղի, ուզում ես մի աշկանի եղի։ Կարևորը, որ կյանք մտնես։ Նախաբանը անցողի կա, ինչ տեսք ուզում ես ունեցի, այնտեղ է կարևոր։ Ու այս նախաբանը արագ է անցնում։ Այ որ ինչքան դու այս նախաբանի մեջ ընդեղի համար քայլեր ես անում, այնքան դռներով ներս կմտնես, ճակատդ բարձր։ Այն մեկը, որ մի լավ բան արած ու ոնց է գալիս, չէ՞։ Պատկերացրեք, մեր հայ սպորտսմենները, երբ որ օլիմպիադա են հաղթում, ոնց են գալիս ինքնատիպից իջնում։ Բոլորը դիմավորում են ինքը, բա որ ասում էի, հա դու ես, չէ՞, հիշում ես տրիներներից մեկին, դու ես, չէ՞, որ չէիր ուզում ես գնայի օլիմպիադա։ Մտնա ինձ ու քեզ նայ, դու մնացիր Երևանում, ես գնացի մեդալ բերեցի։ Ոնց է մտնում հաղթող մարդը, հետը խոսալ չի լինում։ Գիտես ինչի, որովհետև ինքը հաղթել է, իրա ճակատը պարզ է, ինքը ամաչելու բան չունի,
բայց այնքան ամոթ է, որ քրիստոնյան արուն լվի կա մտնում երկինք, ջարդված, փշրված, ցնցոտիներով, մի ձև հազիվ հասել է երկինք, որտեղ մի ձեռով աշխարհներ, մի ձեռով չգիտեմ որտեղ էր, մեկ ընկնում, մեկ բարձանում էր, ամեն օր սենց տատանումների մեջ էր, մի կերպ հասավ երկինք, Հիսուսն էլ ասում է, «Էլ գնացեք դեպի կովը եկե»։ Հա, դե հա, վերջի վարկյանին, հա, ոչինչ, թողեք թողա։ Չէ, ես միշտ ասում եմ, ես ուզում եմ, որ գնամ երկինք, ինձ Հիսուսը դիմավորի, հենց ինքը։ Էդի ոչ մեկից կախված չի, ինձ այնց է կախված, ոչ մեկից, մենակ ինձ այնց է կախված, ինձ ով կդիմավորի, ինձ կամ կդիմավորեն, թե չէ։ Ես ուզում եմ, որ գնամ երկինք, Հիսուս ինձ դիմավորի, ասի, ապրես, բարի և հավատարիմ ծառա։ Ամեն, այնքան կարևոր է, այնքան կարևոր է այն, որովհետև այս կյանք չի, որ դու ապրում ես, ոչ մի բանի մի խափնվի, մի նայ այն ստից բաներին, որ Սատանան ասենց գունավոր փաթեթավորված ներկայացնում է քեզ, այս սրա հետևից գնա, նրա հետևից գնա, բա մի հատ տուն չունենաս, առանց տուն էլ կապրենք, մենք մի քանի տարի առաջ Երևանում կենտրոնում 4 հարկանի սեփական տուն ունեինք, հիմա որ գնում Երևան, ընկերների տներն եմ ապրում, մնում ժամանակավոր, հա, բայ ոնց կարելի է, բա ինչ, այ մարդ, սա կյանք չի, որ դու ապրում ես, ընդեղ է կյանքը, ընդեղ է կյանքը, սա անցողիկ մի բան է, ամեն։ Ես նախավերջի տեղն եմ կարդում, Սաղմոս 21, Սաղմոս 21, հետո մենք աղոթքին կանելու, չորրորդ խոսքը, նա կյանք խնդրեց քեզնից, և դու նրան երկար օրեր տվեցիր, հավիտյանս հավիտենից։ Գիտես ինչ ասում Աստծո խոսքը, ասում է քեզնից կյանք խնդրեց, դու իրան երկար օրեր տվեցիր, ոչ թե 100 տարի, ոչ թե 500 տարի, շարունակում է, գիտես, ասում է, դու իրան երկար օրեր տվեցիր, հավիտյանս հավիտենից, այս է կյանքը, հավիտյանս հավիտենից։ Երբ որ դու գիտես, որ դու գիտես, երբ որ մեկը ինչ որ մի բան է սպասում, երբ որ դու ժառանգություն ես ստացել կամ լատարիով կամ չգիտեմ ինչով շահել ես 100 միլիոն դոլար, ու քեզ ասել են, գիտես, շահել ես, բայց 6 ամսից ես ստանալու, եթե այսօր քո գրպանում անգամ մի դոլար չկա ու դու սոված ես, դա քեզ ընդհանրապես չի հուզելու, որտեվ ասելու ես, ամարդ 6 ամիս մնաց, կդիմանամ, մնացել է 6 ամիս, մի օր առանց հացի, մի օր առանց շորերի, մի օր առանց մեքենայի ոտքով, կդիմանամ 6 ամիս, ընդեղ ինձ մեծ գումար է սպասում, կդիմանամ, կանցնեմ, կհաղթեմ, չեմ կործանվի, չեմ կոտրվի, ճամփի կեսին չեմ կանգնի, որովհետև ընդամենը մի քանի ամիս է, գնում եմ հասնեմ իմ միլիոններին, գիտես, ընդեղ քեզ կյանք ա սպասում, կապ չունի ես, որ դու ինչի մեջ ես, ընդամենը մի քանի ամիս ա, ընդամենը մի քանի ամիս ա, որտեղ պետք է ցույց տաս, որ դու իրոք սպասում ես, եթե դու սպասում ես, դու ոչ մի բանի ուշադրություն չես դարձնի, ինձ վիրավորեցին, ինձ նեղացրեցին, իմ հետ անարդար վարվեցին, լսի, եթե հանգարց քո հետ ինչ-որ մեկը անարդար ա վարվում, երբևէ, ով ուզում ա լինի, կլինի եկեղեցուց, կլինի եկեղեցու հովիվը կամ ուրիշ եկեղեցու հովիվ, կլինի չգիտեմ ով, եթե քո հանդեպ անարդար ա վարվում, ինքը Աստծո խոսքն ա իրականացնում, չէ՞ իմանում, Հիսուսը հիշում եք ինչ ասեց, ասեց, ինձ դալար ճուղիս եթե չխնայեցին, ձեզ ո՞ս կխնայեն, նենց որ մի բողոքի, իմ հետ անարդար վարվեցին, ասել ա Հիսուսը, ասել ա լինելու ա, բայց մի բան իմացի, որ ընդեղ կյանքը քեզ սպասում ա, ոնց ուզում ա քո հետ վարվեն, այս կյանք չի, որ դու ապրում ես, կյանքը ընդեղ ա, ամեն, արի ոտքի կանգնենք,
ես վերջի տեղն եմ կարդում, ու մենք աղոտք ենք անելու։ Եբրայեցիս գլուխ 11-րդ գլուխ Եբրայեցիս թղթի 8-ից 10-ը կարդամ։ Հավատքով Աբրահամը, երբ որ կանչվեց, հնազանդ եղավ դուրս գնալու, այնտեղ, որ ժառանգության համար ստանալու էր, եւ դուրս եկավ գնաց առանց գիտենալու, թե ուր է գնում։ Հետաքրքիր է, ասում է Աբրահամը հավատքով դուրս եկավ ու գնաց, չէր իմանում ուր է գնալ։ Աստված ասեց՝ դու սարի գնա։ Հավատքով պանդուխտ եղավ Ավետիքի երկրումը, իբրև օտարությունում, խորաններում բնակվելով Իսահակի եւ Հակոբի հետ։ Գրածա ինքը իր երեխու Թորան հետ հապարական էր հավատքով։ Ու գիտես ինչ էր ասում Աբրահամը, սա կյանք չի, որ մենք ապրում ենք, գիտես ինչի՞։ Հաջորդ խոսքը լսի, որովհետև սպասում էր այն հիմունքով հաստատված քաղաքին, որի ճարտարապետը եւ արարիչը Աստված է։ Գիտես ինչ ասում Աստվածաշունչը։ Ասում է Աբրահամը պանդուխտ էր, ստեղ էր ապրում, ընդեր, այս վրանի տակ եմ, վրանի տակ, բայց ինքը գիտեր, որ այս կյանք չի, որ ինքը ապրում է, ուզում է 100,000 ոշխար ունենա, ինչ ուզում է ունենա, մի քանի 100 ծառա էլ ունենա, մեկ այս կյանք չի, որ ինքը ապրում է, որտեվ գրածա սպասում էր խոստմունքի քաղաքին, որի արարիչ Աստվածն է, սպասում էր երկնային Երուսաղեմին, սպասում էր իր իսկական տանը, որտեվ քո գրանցումը կապ չունի դու Ռուսաստանի քաղաքացի ես, թե Հայաստանի, դու վաղուց արդեն երկնային քաղաքացի ես, ու սա ինչ որ դու ունես ժամանակավորը, փոփոխական է, բայց նա հավիտյան է։ Ամեն։ Ես ուզում եմ մի հատ աղոթք անենք հիմա։ Գիտես, դու կարաս ամեն շաբաթ նույն քարոզը լսես։ Ես ու դու, գիտես, մենք մի հատ ընկեր ունեի, ասում էր լսելը ամենադժվար բանն է, որովհետև լսել էլ կա լսել էլ, կա ուղղակի խոսքերը թողնել ներս, որ ստեղից մտնի, ընդեղից դուրս գա, ուղղակի թողում ես, ականջները չես փակում, կա որ լսում ես, ստեղից մտնում ա ու իշնում ա սիրտդ, այսա լսելն ա, դրա համար լսելը ամենադժվար բանն ա, երբ որ ստեղից մտնում ա սիրտդ ա մտնում, հա, ինչ-որ բան փոխվում ա քո մոտ, ինչ-որ բան փոխվում ա, եթե գալիս ա ու գնում ա, ոչինչ չի փոխվում, մենք կարանք ամեն անգամ խոսանք նույն բանից, որ այնտեղ ա կյանքը, այս չի կյանքը, որ մենք ապրում ենք, մենք կարանք ամեն անգամ խոսանք, բայց եթե մենք չնայենք սրան որպես դաշտ, որտեղ աշխատում ենք, ոչինչ չի փոխվի։ Ամեն։ Դրա համար ես ասում եմ աղոթենք, որ ուղղակի ամեն մեկս հասկանա, որ սա դաշտ է, որում ինքը աշխատում է, որպեսզի կյանքը վայելի։ Սա դաշտ է, մեկի համար մնացել է այս դաշտում 10 տարի, մեկի 50, մեկի 70 աշխատելու, բայց սա դաշտ է, որի մեջ մենք աշխատում ենք, կյանքը ընդենք վայելելու։ Ամեն։ Դրա համար ուզում եմ աղոթեմ, որ այդ գիտակցումը գա մեր մեջ, որ էսի դաշտ է, արի աշխատենք, որ ընդեղ կարանանք վայելենք։ Հիշում եք Հիսուսն ինչ էր ասում, գանձեր դիզեք երկնքում, գրած չի, բոլորդ իրար հետ կգնաք վայելելու, ինչ կա չկա ընդեղ, ամեն մեկը իրա դիզածով ա շարժվելու ընդեղ, ինչ դու ընդեղ դիզես, դա էլ քո առաջ ես գնալու է։ Ամեն։ Արեք աղոթենք ուղղակի, որ Աստված բացի մեր համար էս ամենը, որ մենք գիտակցենք, որ ոչ թե վազենք այս աշխարհի հաճույքների հետևից, այլ սա այս կյանքը նայենք որպես դաշտ, որտեղ մենք աշխատում ենք, որպեսի հետո վայելենք։ Ամեն։ Հալելույա փառավոր Տեր, իմ արքա, մենք օրհնում ենք քեզ, մենք օրհնում ենք քո Սուրբ Անունը, եւ ասում ենք շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք Սուրբ արքա, որ դու մեր հետ ես Տեր, մենք օրհնում ենք քո Սուրբ Անունը, եւ խնդրում ենք Տեր, քո Սուրբ Հոգու հայտնության հոգին իջացրու մեր վրա, որ բացվի մեր հոգևոր աչքերը Տեր, որ մենք գիտակցենք Սուրբ Տեր, որ այն ամենը ինչ կա այս երկրի վրա, դա մեր համար հնարավորություն ա Տեր, դաշտ ա Տեր, աշխատանքի դաշտ ա, որտեղ մենք կարողանանք Տեր գանձեր դիզել քո երկնային արքայության համար Տեր, որտեղ մենք պատրաստվում ենք կյանքին երկնային Տեր, մենք խնդրում ենք Տեր, այդ գիտակցումը բեր մեր կյանքերի մեջ Տեր, որպեսզի մենք չնայենք այս կյանքին որպես վերջնական ինչ-որ հասնելու հաճույքի տեղ, մենք նայենք ստեղ Տեր, այս կյանքին նայենք որպես աշխատավայր Տեր, աշխատավայր, որտեղ պետք է աշխատել, որպեսզի գանք ու քո հետ վայելենք քո արքայությունում Տեր,
ոնց որ դու ես ասել, քո սեղանից ուտենք Տեր, քո հետ վայելենք Տեր, Հիսուս Քրիստոսի անունով Տեր, հալելույա Սուրբ Պարքա, օրհնի ամեն մարդու ստեղ, օրհնի զորացրու ու ցույց տու քո Պարքը Տեր, բաց քո հայտնությունները ամեն մեկին ստեղ Տեր, թող ամեն մեկս դառնա իրական մշակ քո արքայության համար, Հիսուսի զորավոր անունով, շնորհակալություն քեզ Տեր, հալելույա, ամեն, փառք ամենակարող Աստծուն, փառք Տիրոջը, փառք Աստծուն,